հետագայի համար։ Ամեն մեկը, երբ որ խոսում է այդ հարցի մասին, եւ ինչ որ միտքի արտահայտում, պետք է իր վրա ընդունի այդ բանը, մտածի, թե եթե իմ երեխային այդպիսի հասակում, այդպիսի հեռանկարներ ունեցողին առևանգեն, ոչնչացնեն և հետո դրա դիմաց ինչ-որ գումար փորձեն ուզենան իրենց ինչ-որ հաջույքի համար, ամեն մեկը թող իրա վրա վերցնի, հետո մտածի, կարող է նա մտածել այդպիսի մարդուն ներման մասին, թե ոչ, հետո նոր արտահայտի իր առաջարկությունը, իր մտածելակերպը եւ այլն, որովհետեւ խոսելը ուրիշի վշտի վերաբերյալ բավական էր հեշտ է։ Լինում են տարբեր դեպքեր, լինում են տարբեր դեպքեր, նայած թե ինչն է եղել սպանության պատճառը, ինչպես է դա կատարվել, կարող է այո մայրը ներել իր երեխայի սպանողին, եթե դա ուղղակի, չգիտեմ, մեքենան, որ ասում են, զադնիեր տվել, մեկին հետևը խփեց, գցեց ավտոյի տակ, կամ հրեց, ընկավ, գլուխը կպավ, կամ ինչ-որ ուրիշ խնդիր, մենք ոչ, սա դաժան սպանություն էր երիտասարդ տղայի, եւ ես այս տարիքում արդեն կարամ խոսեմ նրա մասին, որ երեխայի, իմ երեխայի սպանությունն էր նաեւ դա։ Մենք չենք կարող ներել եւ մենք պահանջում ենք, որ երկրի ղեկավարությունը մեր կարծիքը տեսնի եւ մեզ հայտնի իր ուրեմն ստույգ դիրքորոշումը։ Եթե այս ամեն ինչը չլիներ, ես նորից եմ կրկնում, մենք չենք պատրաստվի հրապարակել եւ այսինքն հրապարակային մեր վիշտը տանել, դա մենք մեզ դա հեչ ոչ մի հաճույք չի պատճառում, բայց եթե որ մենք զգացինք, որ կա վտանգ, որ կարող է ներում շնորվել պետության կողմից մարդասպանին, մենք այո փորձեցինք խառնվել եւ հասկանալ, թե ինչ է մտածում այս մասին ընդհանրապես հանրությունը։ Ես որպես իրավաբան պարտավոր եմ որպես հիմք ընդունել դատավճիռը եւ ես դատավճիռը մանրամասն ուսումնասիրել եմ եւ կարող եմ մի քանի այսպես կարեւոր բաներ ասեմ։ Առաջինը միշտ հնչում է այն մասին, որ չնայած չգիտեմ դա արժի թե չարժի, բայց ամեն դեպքում ես ասեմ, որ ինքնին մի քանի անգամ ցուցմունք փոխած լինելը կամ 1-2 անգամ ցուցմունք փոխած լինելը դա ինքնին նշանակում է, որ միանշանակ է, որ դա ցուցմունք է եւ հակառակը, եթե անձը նույն բաներն է անընդհատ պնդում, դա ինքնին եւ միանշանակ նշանակում է, որ դա ճիշտ է։ Այդպես չի։ Ախր տարբեր ուրիշ ապացույցների միջոցով կարելի է դա ստուգել։ Այդ հատավճում շատ մանրամասն նկարագրություններ կան։ Այս ուրեմն մեղադրյալը այս ցուցմունքն է տալիս մանրամասն նկարագրած, ինչու՞ մի վարկած է։ Մյուս մեղադրյալը մյուս վարկածն է տալիս։ Հետո մեկ առ մեկ ապացույցներով, այդ թվում այլ վկաների ցուցմունքներով, այդ թվում դատաբժշկական փորձակնությամբ եւ այլն, դատարանը հիմնավորում է, թե ինչի է ինքը այն մի ցուցմունքը արժանահավատ համարում, իսկ մյուս ցուցմունքը արժանահավատ չի համարում։ Սա է կարևոր, թե ինչ ապացույցների համակցություն կա, որովհետեւ ներկայացվել է ըստ էության երկու վարկած։ Եվ ենթադրելի է, որ դրանցից որևէ մեկը ճիշտ է, որևէ մեկը սխալ է։ Իսկ ինչի ենք մենք որպես հիմք ընդունում բացառապես, այն որ ցուցմունք է փոխվել, թե չէ, իդեպս այս դատավճում չի երևում, կարծում եմ դա գործնյութերում է, չեմ ուզում կասկածի տակ դնել այդ հանգամանքը, որ ցուցմունք է փոխվել։ Բայց մենակ այն հանգամանքը, որ ցուցմունք է փոխվել, դա շատ փոքր բան է նշանակում։ Դատավճիռը կայացվել է կոլեգիալ կազմով, դատավորի եւ երկու ժողովրդական ատենակալների կազմով, եւ կայացվել է միաձայն։ Մենք պետք է նաև հաշվի առնենք, որ 3 ըստ էության դատավորի, մեկը պրոֆեսիոնալ դատավոր, երկրորդ երկուսը ժողովի ատենակալներ, 96 թվականին դեռ այդ կարգներ գործում, կողմից կայացված դատավճիռի մասին է։ Գործը հրապարակային դատակնության արդյունքում։ Առաջին, մեկ ցուցմունքի հիման վրա։ Եթե սենյակում ըստ գործի նյութերի եղել են 3 հոգի, մեկը սպանվել է, երկուսը մարդասպաններն են։ Այդ երկու մարդասպաններից մեկը մի վարկած է ներկայացնում, մյուսը մեկ այլ վարկած է ներկայացնում։ Բայց այդ դեպքում, եթե որևէ մեկին մենք որևէ մեկը ճշմարիտ ենք համարում, չի ստացվում, որ մեկ ցուցմունք է, կամ այս կողմից պետք է մեկ ցուցմունք լիներ, կամ այն կողմից պետք է մեկ ցուցմունք լիներ։ Բայց իրականում ախր մեկ ցուցմունք չի, մեկ ուղակի ցուցմունքի մասին է խոսքը։ Ես նորից ասեմ, այդ որ գործը կարդաք, կտեսնեք, որ նույն Մհեր Երոքյանի վարկածը հերքվում է մի շարք ցուցմունքներով, օրինակ համակուրսեցիների ցուցմունքներով, վարկածի որոշակի հատվածը, դատաբժշկական փորձակնությամբ, որ վարկածի մեկ այլ հատված այն մասին, որ կռիվ է եղել, եթե կռիվ է եղել, ուրա փոխադարձ ուրեմն վնասները, եւ այլն, եւ այլն։ Իսկ սա մասնագիտական քննարկման առարկա է, բայց առաջին հայացքից, եթե դու
կարդում ես դատավճիռը, տեսեք պարոն Աղաջանը ասաց, ես ներկայ եմ եղել դատական նիստին եւ իմ համար համոզիչ է եղել, այն ինչ որ ես տեսել եմ եւ այն դատավճիռը որ եղել է, դրանք իրար իմ պատկերացմամբ համապատասխանում են։ Ես էլ որպես մասնագետ ասեմ, այս տեքստը որ ես կարդում եմ, արդարադատության էությունը խաթարող, ինչ որ այսպես ասեմ, ցցուն ինչ որ բաներ ցույց տվող բաներ ես չեմ տեսնում։ Իհարկե 96 թվականին մեր արդարադատության համակարգը շատ ավելի ցածր մակարդակի վրա էր գտնվում, քան 2019 թվականին, եւ դա շատ լավ է, որովհետեւ մենք զարգացում ենք ապրել։ Իհարկե, եթե Աստված չտա, այսօր հանկարծ նման դեպք լինի, Աստված չտա, շատ ավելի որակյալ կլինի քննությունը։ Բայց շատ ավելի որակյալ, քիչ ավելի որակյալ, դրանք ես համարում եմ երկրորդական բնույթի հարցեր, եթե խոսքը վերաբերում է բուն արդարադատության էությանը։ Ենթադրությունից այն ոչ թե ընդհանրությունն էլ, բացարձակ ճշմարտությունից, որ դատական սխալներ հնարավոր են եւ լինում են, որևէ կերպ չի բխում, որ կոնկրետ այս գործով մենք գործ ունենք դատական սխալի հետ։ Իսկ մենք ոնց որ թե այս 10 տարիների ընթացքում այս տրամաբանական կապներ ուզում ստեղծվել։ Դատական համակարգը այնքան էլ լավ չի աշխատում, հետեւաբար Մհեր Ենոքյանը անմեղ է։ Այդպես չի։ Այդ տրամաբանական կապը այս երկու դատողությունների մեջ չկա։